Բարև ձեզ, ես Բրայան Տրեյսին եմ, Գերմանու քասակում ես երազում էի 30 տարեկանում լինել միլիոնատեր, բայց այդպես էլ դա չեղավ, և ես իմ պլանը տեղափոխեցի 35 տարեկան, այդ տարիքում էլ չունեի այն ինչ ուզում էի, բայց և միևնույն ժամանակ ես սկսել էի անցկացնել ոչ մեծ սեմինարներ, մի անգամ ինձ զանգահարեց մի մարդ և հարցրեց, թե կարող է արդյոք նա հաճախել իմ սեմինարներին, որի թեման կլինի այն, թե ինչպես ինքդ քեզ դարձնես միլիոնատեր։ Իմ պատասխանը եղավ միանշանակ, իհարկե։ Դնելով հեռախոսը ես մտածեցի այն մասին, որ ես ինքս չգիտեմ ինչպես դառնամ միլիոնատեր։ Ես այդ մասին մտածել եմ կյանքիս մեծ մասը, բայց չէի հասկանում այդ հարցում ոչինչ։ Այդ իսկ պատճառով ես սկսեցի ուսումնասիրել միլիոնատերերի, ովքեր իրենք են իրենց դարձրել այդպիսի, և գտա երկու անգամանք, առաջինը, որ այդպիսի մարդիկ կրթության վրա ոչ միայն մեծ ժամանակ են ծախսում, այլև շատ գումար, և երկրորդ, եթե դուք անեք այնպես, ինչպես այդ մարդիկ, ովքեր սկսել են զրոյից և հասել այդ արդյունքին իրենց կյանքի ընթացքում, ապա դուք կստանաք նույն արդյունքները, իսկ եթե չեք անի, ապա չեք հասնի այդ արդյունքներին։ Մեկնարկային, եթե դեպի միլիոն համարվում է բոլոր ժամանակների մեծագույն բացահայտումը, մենք դառնում ենք այն, ինչի մասին մտածում ենք ժամանակի մեծ մասը։ Եթե դուք անկեղծորեն ուզում եք դառնալ հարուստ, հասնել սեփական ֆինանսական նպատակների իրականացմանը և գնալ տոշակի միլիոնատեր, ապա ձեզ պետք է ձեռք բերել սովորություն մտածել և գործել այնպես, որ օգնես ինքդ քեզ դառնալ միլիոնատեր։ Ինչ կա այստեղ բարձրացնելու համար։ Ոչինչ։ Մարդկանց մեծ մասը մտածում է, որ իրենք ինչ փող ունեն, նրանք վախենում են աղքատությունից, իրենց անհանգստացնում են գները, և հետո զարմանում են, թե ինչու չեն լողանում փողերի մեջ, իսկ չէ, որ նրանք ավելի հաճախ մտածում են ինչ-որ բանի ճիշտ լինելու մասին, և ոչ թե բարգավաճման և ապահովության։ Այդ սովորությունները ֆինանսական հաջողությունների համար, ինչպես և մյուսները, կարող եք ձեռք բերել փորձի և կրկնության արդյունքում։ Այլ կերպ ասած, դուք կարող եք ծրագրավորել ձեզ մտածել միլիոնատերի պես։ Կարևոր է հիշել, մինչև փոխելը ձեր շրջապատող աշխարհը, պետք է ինչ-որ բան մինչ այդ փոխեք ձեր մեջ։